Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրված ծրագիրն է։ Արմենակ Աբրահամյան, Սահմանադրության 10 տարվա ուղերձը, Լիդիա Մարկոսյան, ազգային պայքարի կոչը, Մայիսյան հաղթանակները փոխան պատմությունը, արմենտահայ երիտասարդների ինքնության մարտը, մունք հաղթանք ցեղասպանությանը, Հունաստանահայր Լոպոյանը երկու հետ փրկված հայկական գրադարանի մասին, Թուման Թումյան, Մարիկը վեր ջախջախալաչնամուն, Բարոնուհին Քերոլայն Քոքսի մասին հուզիչ կինոն։ Սիրելի հայրենակիցներ, Սորմունք վակվանք նշել է Մայիսին որպես ազատագրության պայքարի ազգային արժանապատվության օր։ Հարգանքավիշմունք մեր ազատամարտիկներին 89-րդ Թամանյան դիվիզիայի հերոսներին ու սաղ իրանց վեր պայքարան հայ ժողովրդի իրավունքների ու ազատության հետի։ Շուշվա Արցախի ազատագրությունը տարալն ազգային վերածննդի խորհրդանիշը։ Այդ պայքարի արդյունքները մինն էլ նաև 2016 թվականի մայիսին ընդունված Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային սահմանադրությունը վերահիմնված է արդարության, ինքնիշխանության ու խաղաղության սկզբունքների վրա։ Արևմտյան Հայաստանի ուրանգոյությունը տեսնվեց թե հակամարտության, այլ պատմական արդարության, իրավական շարունակականության ու խաղաղ ապագայի կառուցման մեջ։ Պարոն Արմենակ Աբրահամյանի ելույթը ամբողջությամբ հասանելի է Western Armenia TV-ի սայթում։ 10 տարի առաջ ընդունվել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային սահմանադրությունը հիմնված 1920 թվականի հայկական պետության միջազգային ճանաչման ու Վուդրո Վիլսոնի իրավարար վճռին վրա։ Այս սահմանադրությունը ներկայացվում է որպես ազգային ինքնության, իրավական շարունակականության ու ինքնորոշման հիմքը։ Տեքստում ընդգծվում է վեր Արևմտյան Հայաստանը հայ ժողովրդի պատմական բնորանն է, իսկ յուրան պատմությունների իրավունքները երկար տարիներ թաքցվել կամ խեղաթյուրվել։ Նշվում է նաև հայ ժողովրդի մշակույթը, երաժշտությունն, ազգային պայքարը մեծապես ձևավորալն Արևմտյան Հայաստանի զավակների կողմից Կոմիտասը մինչև Միսակ Մանուշյան։ Ամփոփելով ուղերձը շեշտում է վեր հայ ժողովուրդը բնիկ ազգ է, յուրան ինքնորոշման ու պետականության իրավունքը կայել չի կասկածի տակ դիրվի։ Տիկին Լիդիա Մարկոսյանի ելույթը ամբողջությամբ հասանելի է Western Armenia TV-ի սայթում։ Արցախի մշակութային ժառանգության օմբուդսմեն Հովիկ Ավանեսովը եռատոյին առիթով շնորհավորել է հայ ժողովրդին ընդգծել Մայիսյան հաղթանակների Շուշվա ազատագրման ու պաշտպանության բանակի կազմավորման պատմական նշանակությունը։ Նշալավեր Շուշին հայ ժողովրդի հոգևոր մշակութային կարևոր խորհրդանիշներն վերսօր գտնվում Ադրբեջանի վերահսկողության տակին։ Ավանեսովը դատապարտել Արցախի հայկական մշակութային ժառանգության ոչնչացման քաղաքականությունը, բնութագրել ավտա որպես մշակութային ցեղասպանություն, կոչ արել միջազգային կառույցներին գործուն քայլեր անել հայկական հուշարձանների պաշտպանության հետի վստահություն հայտնելավեր պատմական արդարությունը վերականգնվելական, իսկ Շուշին նորից ինյական հայկական մշակութային կենտրոն։ Կոստանդնուպոլսի իրավունքների միության կազմակերպած հայ ջահիլ ինելը խորագրավ քննարկման վաղտը ջահիլ հայերը խոսան Թուրքիայում ազգային ինքնությամբ ապրելի դժվարությունների, առօրյա խտրականության ու ինքնության պահպանման կարևորության մասին։ Բանախոսներն Արեդզինքը, Վարդան Էստուքյանը ու Շան Դեմիրճևին ներկայացրել են իրենց անձնական փորձը պատմելով, թե ոնց է հայկական ինքնությունը շուշուտ մարդկանց ստիպում ընտրել անտեսանելի ինելի ճանապարհը։ Իրանք նշանվեր առօրյա կյանքում շուշուտ բախվում են նախապաշարմունքների ու վերաբերմունքի փոփոխության, վերբացահայտում են իրենց հայկական ծագումը։ Քննարկման վաղտը անդրադարձ է կատարվել նաև Արևմտյան Հայաստանում ապրող հայերի շրջանում երկրորդ անուններ օգտագործելի երևույթին վերը շուշուտ կապված են անվտանգության ու հասարակական ճնշումները խուսափելի ցանկությունով։ Հիշատակվել նաև զինվորական ծառայության վաղտը սպանված Սևակ Բալыкչյանի պատմությունը։ Միաժամանակ ջահիլներն շեշտանվեր հայկական ինքնությունը մենակ պայքար չի, այլ մշակութային հարստություն, մուզիկա, լիզու ու պատմական հիշողություն։ Իրանք կարևոր են հատկապես Հայաստանի հետ կապը վերը ըստ բանախոսների Քյոմագյանում ավելի խորությունով ճանաչել սեփական արմատներն ու մշակույթը։ Քննարկումը պրծալը են համոզումով վեր ջահիլ սերունդը պատրաստակոտրե երկան տարիներին լռությունը ու պետք խոսե սեփական ինքնության ու պատմության մասին։ Կիրակի մայիսի 10-ին յուրուգյունը Աթենքա քաղաքապետարանի բարեկամության սրահում հայերի ցեղասպանության զոհերի նվիրված գեղարվեստական միջոցառումներ կազմակերպված Հունաստանի հայերի միության ու Աթենքի քաղաքապետարանին համագործակցությունով։ Յուրաց ներկայացուցնով միջոցառումը պատվալն սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության, Ռամկավար ազատական կուսակցության, հայ բարեգործական ընդհանուր միության հունահայոց թեմի ներկայացուցիչները, հայկական համայնքային կառույցների ներկայացուցիչներ։ Յուրուգյունվա ընթացքում հնչան հայկական մշակույթը ներկայացնող երգեր, հայ մեծանուն բանաստեղծների ստեղծագործությունների անհատվածներ, հունարեն թարգմանությունով, ասմունքների ուղեկցությունով, հունց ու նաև ներկայացվան հայկական ազգային պարեր։ Մշակութային ծրագրով հանդես է եկալ Մկրտիչ Պողոսյանի ժողովրդական երաժշտական խումբը, Ավետիս հայկական ժողովրդական պարախումբը, հայկական մշակույթի միջոցառը հանդիսատեսին փոխանցելով ազգային հիշողության, դիմակայության ու վերածննդի ոգին։ Միջոցառման կազմակերպիչները շնորհակալություն հայտնել սաղ մասնակիցներին, հյուրերին ու աջակիցներին
ընկերներին ընդգծել է վեր նման նախաձեռնությունները կարևոր նշանակություն ունեն պատմական արդարության ու ազգային հիշողության պահպանման հետի։ Ֆրանսիական հայտնի շաբաթաթերթ Le Point-ի վերջին համարումը հրապարակվել է ցեղասպանությունը փրկված գրադարանը հոդվածը վերնորոգված է Փարիզում գտնվող Նուրբարյան գրադարանին հայկական մշակութային ժառանգության իրական հենասյանը բարբերականշմամբ վեր համարվում է աշխարհում հայկական մշակութային ժառանգության ու հայերի ցեղասպանության պատմության պահպանման կարևորագույն կենտրոնների մեկը գործում է հայկական բարեգործական ընդհանուր միության հովանու ներքո։ Գրադարանը հիմնադրվել է 1927 թվականին Պողոս Նուբար Փաշայի հայկական բարեգործական ընդհանուր միության հիմնադրամի ու հայտնի մտավորական Արամ Անտոնյանի կողմից վերընտրել է իրան առաջին տնօրենը։ Սոր գրադարանի հավաքածուն ներառում է շուրջ 45,000 գիրք, ավելի քան 1500 անուն պարբերական, 800,000 արխիվային փաստաթուղթ ու 12,000 լուսանկար։ Գրադարանը ղեկավարում է պատմաբան, գիտությունների դոկտոր Բորիս Աճեմյանը։ Թուման Թումյանը հայ ազգային ազատագրական շարժման նշանավոր գործիչներն էլ վեր իրեն կյանք նվիրել է Հայաստանի ազատության պայքարին։ Ինքը ծնվել է 1879 թվականին Շուշիում ու սովորել է Շուշվա հոգևոր սեմինարիայում, այդտեղ իրեն դասընկերներից էլ Գարիգին Նժդեհը։ Թումյանը զբաղվել է ազգային գաղափարների տարածումով, զինված խմբերի կազմակերպմամբ ու ֆիդայական պայքարով։ Ինքը ստեղծել է մրիկ ու որսկան մարտական խմբերը, վեր մասնակցել Սասունա ազատագրական պայքարին։ 1904 թվականի հուլիսի 2-ին Օլթիին շրջանում իրան ջոկատը բախվել է թուրքական զորքերի հետ։ Մարտին վաղտը ռուս սահմանապահները կրակմպեցրալ ֆիդայիների ուղղությունով, ինչին դերդան Թուման Թումյանը զոհվել է հյուրամարտական հնգերների հետ։ Իրանանում մնացել է հայ ազատագրական պայքարի պատմության մեջ որպես հերոսության ու հայրենասիրության խորհրդանիշ։ Օրերս Երևանի Թեքեան կենտրոնում ցուցադրվել է Հայաստանը Արցախի մեծ բարեկամ Քերոլայն Քոքսի նվիրված Բարոնուհին վավերագրական կինոն, վերին ներկայացնել նաև Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը։ Ֆիլմը ներկայացնում է Բարոնուհու հայանպաստ գործունեությունը սկսած 1999 թվականից մարդասիրական աջակցություն Արցախահարցի բարձրաձայնում միջազգային հարթակներում ու Արցախում ստեղծված վերականգնողական կենտրոնի գործունեություն։ Ներկայացված է նաև իր մխլա այցերը Հայաստան ու Արցախ ֆիլմի ռեժիսորը Լիլիթ Մխիթարյան, պրոդյուսերը Ռուզաննա Ղազարյան։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա տեսքանք պատրաստալ ապրիկ ուշադրության հետի պնդկացիք։